կյանքը, դրանք ուղիղ համեմատական տնտեսական, քաղաքական, սոցիալական կատեգորիաները։ Մարդիկ ուղղակի պետք է շատ աշխատեն։ Բայց կարծում եք կա՞, որտեղ աշխատը չկա, երկիր, որ գնաց չունենա։ Այդպես մարդ չկա։ Բայց ասես հնարավոր օրինակ նվազագույն աշխատավարձի բարձրացում կամ նպաստների բարձրացում 2016 թվականին։ Խնդրում եմ նայեք ձեր շրջապատը, տեսեք, ովքեր որ շատ են աշխատում, իրենց աշխատավարձը բարձրանում է։ Ովքեր որ շատ չեն աշխատում, իրենց աշխատավարձը չի բարձրանում։ Հետևաբար գրանցի պատճառով իրանք պետք է այդ գնացի չափով արտադրեն կամ սեղմեն իրանք ծախսերը կամ չգիտեմ ինչ անեն, իսկ ովքեր որ շատ աշխատավարձ են ստանում, շարունակական լավապրեն։ Իսկ այդքան աշխատանք կա, որ կարողանա շատ աշխատել։ Աշխատանքը ստեղծում է մարդը, իր պետությունը։